Լավ չի, որ չեք ընթերցում վարչապետի գրառումները, որը։ Ի տարբերություն Պեկնախագահի ընդդիմադիր Մանեթ Հանդիլյանը ուշադիր կարդացել է սեպտեմբերի 7-ին վարչապետի Facebook-յան գրառումը։ Կառավարությունը մտադիր է մինչև 2017 թվականի հուլիսի 1-ը 9000 տնտեսվարողին վերադարձնել 56 միլիարդ դրամ, ավելացված արժեքի հարկի դեբետային մնացորդները։ Դավիթ Անանյանը այսօր խորհրդարան էր եկել այլ տեղեկատվությամբ. 2835 ընկերության պետությունը կվերադարձնի ոչ թե 56 միլիարդ դրամ, այլ 51. Վարչապետի հայտարարության մեջ երևի թե թյուրըմբռնում կա, այն պահին, երբ որ մենք քննարկում ենք 56 միլիարդը, ընդհանրապես հին և նոր դեբետների գծով հարկ վճարողների քանակը 9072 էր այդ պահի դրությամբ, որից 2835-ը հին դեբետ, մնացածը նոր դեբետ։ Երևի թե այդքան մանրամասը վարչապետի գրառման մեջ չկա, դրա համար կարող էր ձեր մոտ այդպիսի բան առաջանար։ Պատգամավորներին Պեկնախագահը տեղեկացրեց, որ պետությունը դեբետային գումարի պարտք ունի միայն գործող 2571 ընկերությանը, 264-ը չեն գործում։ Կառավարությունը մինչև տարեվերջ տարբեր տնտեսական գործարքներում կուտակված 51 միլիարդ պարտքը կվերադարձնի բիզնեսին։ Ակնկալելով, որ հարկ վճարողները դրանք կներդնեն տնտեսության մեջ և դրանք կունենան իրենց արդյունքը գալիք ժամանակաշրջաններում, կունենանք և կնպաստեն տնտեսական աճին։ Նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունվեց միաձայն, ընդդիմությունը նույնպես գոհ էր, բայց զգուշացրին, հետևելու են տնտեսության շարժին, արդյոք գումարները մտնում են բիզնես, թե ոչ։ Երկու շաբթի վերջնական քննարկումից հետո օրենքը կմտնի ուժի մեջ։ Դավիթ Անանյանը խոստացավ հետ գալ խորհրդարան, երբ ուսումնասիրեն 2571-ի թղթերը, չբացառեց, որ այդ թիվն էլ նվազի, պատգամավորների աջակցությունը պետք կլինի պետության պարտքից 5 միլիարդ դրամը դուրս գրելու համար։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։